Սիրելի համակարգացիներ եւ մայրաքաղաքի հյուրեր, Երևանի քաղաքապետարանը դեկտեմբերի 31-ին ժամը 22-ից բոլորին հրավիրում է հանրապետության հրապարակ միասին դիմավորելու ամանորը։ Ուրախ մթնոլորտն ու տոնական բարձր դրամատրությունը կապահովեն սիրված երգիչներն ու պարային համույթները, իսկ ճիշտ կեսգիշերին տարեմուտը կազդարարվի շքեղ հրավառությամբ, ջերմությամբ, փոխադարձ սիրով ու բարձր դրամատրությամբ։ Միասին դիմավորենք նոր տարին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։